վստահ, որ այդ բլոգնոտում ինֆորմացիա կա, թե իրականում ով Ռուդոլֆը։ Բայց Միրոն այնքան մարդկություն չունեցա, որ բլոգնոտը մեզ թողներ նոր գնար։ Լրիվ հնարավոր տարբերակ է, եթե Թաթուլի մասին ենք խոսում։ Ով եկալ բաժակդ խմեն, կարող ոչ մի բլոգնոտ էլ չկա։ Ստե անկապ խոսակցությունները։ Եթե դες բան լիներ, Միրոն մեզ գոնե նամյոք կտար դրա համար։ Դասը կտակը Թաթուլին էր տվել, այդ բլոգնոտն էլ մեզ թողեր։ Այդքան վիզ դրինք քո համար։ Լավ, կարո, թարգի։ Մի բան ասիք կրակ անգանք։ Տո բլոգնոտն էր, բլոգնոտատերն էլ։ Եկալ բաժակը։ Քմենք շարից փորձանքից հեռու լինենք։ Ճիշտ ասես։ Ահա, Անահիտը գիտի դու ինչով ես զբաղված։ Նա գիտի, որ դու հանցավոր աշխարհի կնքահայրերից մեկն ես, որ քո հրամանով բազում մարդիկ են սպանվում, հա՞։ Գիտի։ Հիմա ուշադիր ինձ լսի, Լիլիթ, շատ ուշադիր, որովհետև երկրորդ անգամ չեմ կրկնել։ Քո անհավասարը կշիր վարվածքի պատճառով դու այսօր կորցրել ես քո ամուսնուն ու իմ վստահությունը։ Հիմա հերթը մեր աղջկանն է, Գայանեինը, ու եթե դու չես ուզում նրան էլ կորցնես, խելքդ գլուխը հավաքի։ Սպառնում ես ինձ, Հովիկ։ Միգուցե քո մարդասպաններից մեկին ասես, որ կան ինձ էլ սպանեն, որպես ավելորդ մարդու, որ խանգարում ա քեզ հանգիստ ապրել։ Վեր կացու դուրս գնալ իրիտ, ու մտածի իմ ասած խոսքերի մասին։ Ես կգնամ։ Կգնամ, բայց իմացիր, որ դու հանգիստ կյանք չես ունենալ։ Իսկ Գայանեն ինձ հետ ամեն։ Լսում եմ։ Ինչի համար ես դու ինձ հետ, Անահիտ։ Այսինքն։ Հարցնում եմ, թե ինչի համար ես ուզում իմ հետ ապրես։ Մանավանդ, որ գիտես, թե ես ինչ կյանքով եմ ապրում։ Հովիկ, կարծեմ մենք չենք խոսել, որ պատրաստում ենք միասին ապրել։ Գիտեմ, բայց ամեն ինչ դրան է տանում։ Ես ուղամիտ մարդ եմ, դրա համար ասում եմ այն, ինչ մտածում եմ։ Ես այդ հարցի պատասխանը չունեմ, Հովիկ։ Ուղղակի քո մեջ մի բան կա, որ ինձ ձգում ա դեպի քեզ։ Ես ուզում եմ ավելի հստակ պատասխան լսեմ քեզանից, Անահիտ։ Ես ինքս էլ կուզեի ավելի հստակ պատասխան ունենալ, բայց ցավոք սրտի չունեմ, Հովիկ։ Հովիկ, քեզ մոտ նորից ինչ-որ բան են, չի՞։ Ոչ մի բան են, չի, Անահիտ, ոչ մի բան։ Կարծես կյանքը հոսում է մատների սարանքով, ու ես չեմ կարողանում նրան բռիս մեջ հավաքեմ, ու չգիտեմ, թե ես կյանքից ինձ ինչ ա բաժին ասնում։ Դու հիմա ուղղակի հոգնած ես, քեզ հանգիստ ապրելք։ Ես վաղուց հանգիստ չունեմ։ Իմ կյանքը բաղկացած է պրոբլեմների մի ամբողջ շղթայից, որ ես անվերջ փորձում եմ լուծել։ Բայց դեռ չեմ հասցնում մի պրոբլեմը լուծեմ, հաջորդ պրոբլեմն ա գլուխը բարձրացնում։ Ու այսպես շարունակ։ Դու ուղղակի պետք է փորձես այլ տեսանկյունից նայել։ Կյանքում պատահականություններ չեն լինում, Հովիկ։ Այն, ինչ տեղի ա ունենում մեզ հետ, հուշում ա, որ մեր կյանքում ինչ-որ բան այն չի, ու պետք ա դա վերանայել։ Իմ համար արդեն ուշ ա ինչ-որ բան վերանայել։ Երբեք ուշ չի, Հովիկ, երբեք։ Տղամարդու կյանքում մի տարիք ա գալիս, որ նա իրավունք չունի սխալվելու կանանց հարցում։ Ես ուզում եմ վստահ լինեմ, եթե բախտ վիճակվեց Աստծո կամոք, որ մենք ապրենք միասին, ուրեմն թող դա տևի մինչև կյանքի վերջ։ Ես հիմա քեզ չեմ կարող խոստումներ տալ, բայց երբ ես սիրում եմ ամբողջովին։
Հովիկ, ես գիտեմ դու քո կյանքում շատ վատ բաներ ես արել, բայց բոլորի կյանքում էլ կան սպիտակ կետեր, եթե լավ փնտրես։ Ինձ համար մեծ հաշվով է ականջի, թե դու հիմա ինչով ես զբաղված։ Ես միայն ուզում եմ, երբ մենք միասին լինենք, դու փակես քո կյանքի այդ էջը ու մոռանաս ամեն ինչ և փորձենք իրար հետ նոր ապագա ստեղծել։ Հիմա արդեն քո պատասխանը ինձ բավարարում, Անահիտ։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ անկեղծ ես ինձ հետ։ Ես գնահատում եմ քո անկեղծությունը։ Հիմա քնի արդեն ուշը։ Բարի գիշեր, վաղակա հանդիպենք։ Բարի գիշեր։ Ինչ կա, Գոր։ Հովո ջան, նորիկն է եկել, ուզում ա քեզ տենա շտապ։ Չասեց ինչի համար է այդ կան շտապում։ Չէ, ես հարցրեցի, ասի ինչ ա եղել, ինձ էլ չասեց։ Ուզում ես գնամ, ասեմ գնա տուն, առավոտը գա։ Չէ, ասա թող սպասի, հիմա իջնում եմ։ Լավ։ Կներես, որ ու ժամի եմ անհանգստացնում, ուղղակի միջև առավոտ չէի կարող սպասել։ Նստի։ Չխանգարեցի, Հովո ջան, բարի երեկ, Նորիկ։ Բարի, չէ, չես խանգարում, բարի, Նստի։ Դու լիթը արդեն հանդիպել եք, փորձել եք, ինչ-որ լուծում գտնեք։ Հա, հանդիպել ենք, Հովիկ, ու ես հենց դրա համար եմ եկել, որ ասեմ… Ինչ-որ դու լիթը խոսացել եք, երբ մենակ ձեզ ավերաբերվում, դրա մասին կարամ ես չի մանամ։ Ես դա գիտեմ, Հովիկ, ուղակի պետք ա, որ դու դա իմանաս։ Ուղակի ես կուզենայի, որ մենք առանձին զրուցենք։ Ես Գարիկից գաղտնիքներ չունեմ։ Լիլիթը այսօր ցերեկը եկել էր ինձ մոտ։ Եկել էր, ասել, որ հաշտվեք, որ ինքը գիտակցել է, որ սխալագործել։ Չէ։ Եկել էր ինձ մոտ, որ օգնեմ իրեն կեզ բանտ նստեցնեմ։ Ինչ? Հա, Գարիկ, Լիլիթը ուզում ա, որ ես իր այդ գնամ ոստիկանություն ու ցուցմունք տանք, որ Բարսեղին ոմն Մալխաս ա սպանել, ու դա արել ա Հովիկի հրամանով։ Նախ եւ առաջ Բարսեղին Հովիկի հրամանով չեն սպանել, Նորիկ։ Ինչքան ես հիշում եմ, եթե Մալխասը դա չաներ, ապա Բարսեղը Լիլիթին կսպաներ, ամենան դեպս Լիլիթը տենց էր ասում։ Ես դա գիտեմ, Գարիկ, հենց դրա համար եմ եկել ձեր մոտ։ Ու դու չփորձեցիր Լիլիթին բացատրել, որ նման բան չի կարելի անել։ Իհարկե փորձեցի, Հովին, ես բոլոր հնարավոր ու անհնարին փաստարկները բերեցի նրա համար, ասացի, որ Բարսեղի սպանությունը պարտադրված քայլ է եղել, որ հակառակ դեպքում Բարսեղը իրեն կսպաներ, բայց նա ոչինչ չի ուզում լսել, նա իմ ուզում ա մենակ վրեժ լուծի քեզանից, ու հավատա դա կանի, եթե մենք չկանգնեցնենք նրան։ Ու ո՞նց պետք է ես նրան կանգնեցնեմ, դու որևէ ձև գիտես։ Ես չգիտեմ, ուղղակի փորձի խոսել նրա հետ, բացատրի, թե ինչ ծանր հետևանքներ կարող ա մեզ բոլորիս համար դա ունենա։ Միակ մարդը, որին նա հիմա պատրաստ ա լսելու, դա դու ես։ Լիլիթը հիմա ոչ մեկին չի լսի, նրա մոտ կանացի խոցված ինքնասիրությունն ա խոսում, ու այդ խոցված ինքնասիրությունը կսպոպվի միայն այն դեպքում, երբ ես նրան ասեմ, որ սիրում եմ իրեն, բայց դա այդպես չի։
Ու ինչ ես առաջարկում? Ոչինչ չանել? Հա, հիմա ոչինչ պետք չի անել։ Ես չեմ կարծում, թե Լիլիթը կգնա ոստիկանություն։ Եթե նա ուզենար գնար, կոմո չէր գա։ Ուղղակի գնար ոստիկանություն, որտեղ նրան հաճույքով կլսեի։ Կներես, բայց ես այդ վստահությունը չունեմ, որ Լիլիթը չի գնա ոստիկանություն ու ամեն ինչ չի պատմի նրանց։ Հիմա նա կորցրել է գլուխը ու առանց մտածելու որոշումներ է կայացնում։ Հիմա նա ընդունակ ամեն ինչի, մենակ թե մի վնաս տա քեզ։ Նորիկ, հիմա պետք է։ Հիմա Նորիկ։ Նորիկ, ես շատ շնորհակալ եմ, որ դու անձամբ եկար ու ինձ ասացիր Լիլիթի մտադրությունների մասին։ Հիմա արդեն ուշա։ Դու գնա, ես կփորձեմ լուծել այս խնդիրը։ Լավ, ոնց կուզես։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Ովիկ, ես գիտեմ, թե դու ոնց ես վերաբերվում Լիլիթին։ Բայց սրա դեմը պետք է առնել։ Եթե նա գնաց ոստիկանություն, ու ասեց այդ մասին, քեզ անկասկած կձերբակալեն։ Լիլիթը չի համարձակվի դա անել։ Նա փորձում է մի հերթական անգամ իմ ուշադրությունը բևեռի իր վրա։ Դա սովորական կանացի կապրիզներ են։ Իսկ եթե հակառակ բոլոր տեսակի տրամաբանությունը նա արեց այդ բանը, հո առանցելեր մեր գլխին հազարավոր պրոբլեմներ են դարձվել, որոնցից յուրաքանչյուրը անհապաղ լուծում է պահանջում։ Ոստիկանությանը հիմա հարմար առիթ է պետք, որ քեզ փագեն, հողո ջան։ Ու սա հիանալի հնարավորություն է նրանց համար։ Ինչ ես առաջարկում, Գարիկ, հրաման տան, որ իմ երեխու մորը սպանեն։ Չէ, ես դա նկատի չունեի։ Ես գիտեմ, հիմա քո անձնական կյանքում ամեն ինչ հարթ չի, բայց ես հարցը պետք է անհապաղ լուծվի, հողո ջան, ու Նորիկը ճիշտ էր ասում։ Միայն դու կարող ես Լիլիթին համոզես, որ չգնա այդ քայլին։ Գարիկ, սա ընդամենը Լիլիթի կողմից ինձ նետված ձեռնոցը։ Դրա համար ենք այդ ամեն ինչի մասին Նորիկի մոտ պատմել, որ Նորիկը գա այդ մասին տեղեկացնի ինձ։ Ու եթե ես ընդառաջ գնացի ես ամեն ինչին, ակնկալացի, որ միայն ես ձևով կարող ես ստիպի ինձ ենթարկվեմ իր կամքին։ Ես այդ ամենը հասկանում եմ, հողո ջան, բայց հիմա մենք այն վիճակում չենք, որ գուշակենք Լիլիթի ամեն քայլը։ Ես մի անգամ էլ եմ պնդում, որ հարկավոր է Լիլիթի հետ խոսալ։ Իսկ եթե դու դա չես ուզում, ես ինքս նրան կբացատրեմ։ Ոչ, Գարիկ, ես կմտածեմ, ոնց լուծեմ այս հարցը։ Նորիկ, այդ Նորիկ ինչի համար էր եկել։ Ավելավ ես դրա մասին չխոսամ, Գորջան։ Այդ Նորիկը նարվերից վրա ազդում է, լուրջ եմ ասում։ Հնենց է իրան պահում, ոնց որ մենք ինչ-որ բան ենք իրան պարտք։ Խնդիրը դրա մեջ չի, Գոր։ Մեն չէ եղե։ Ես հիմա չեմ ցանկանում դրա մասին խոսամ։ Գնամ պարկեմ, ինձ լավ չեմ զգում։ Ավոկարոս ասես մենք ինչ ենք սպասում։ Ասվելա, որ ստեղ սպասենք, միջև մեր հետ կապնվեն գոքոր։ Մարշալն ես հյուրանոցում ավո։ Չգիտեմ, անկեղ չգիտեմ, Մարշալի տեղաշարժերը շատ գաղտնի է պահվում։ Ու եթե նույնիսկ ինքը ես հյուրանոցում ա, հաստատ ուրիշի անուն ազգանունով ա։ Ավո, գիտես, միջև հիմա չեմ կարում հասկանամ, թե այդ կայոտը ոնց քեզ վերբով կարեց։ Ախր դու ուրիշ նատուր է տղա ես։
Ճիշտն ասած ես էլ չհասկացա, ամեն ինչ շատ արագ ստացվեց Գոքոր, ու չհասկացա ոնց նա ընկա։ Հիշում ես այն անասուններին, որ ես կլուբի դեմը ջարդեցի, ու դրա պատճառով ես Հայաստանից փախա, ու դու ստիպված էր իմ տեղը հարցեր լուծել։ Լավ եմ հիշում, հետո ավու։ Փիճարում կլուբը նոր էինք բացել, ամեն ինչ նորմալ էր ընթանում։ Մի օր իրիգունով գալիս եմ կլուբ, տենամ դրանք 10 հոգով նստած, հարբած, անջատված ինչ-որ բաներ են անում։ Մեջը ցանկություն առաջացա, որ դնեմ երկրորդ անգամ ջարդեմ, բայց հետո հասկացա, որ պետք է ամեն ինչ անց է գնացել, Գոքոր ջան, մոռանալու տան։ Բայց դրանք ինձ չէին մոռացել, նկատեցին, ու մի հատ մեծ կարդաբալեց սկսել, ջարդ։ Մի քանի րոպե հետո ոմոնը եկավ, սաղիս հավաքեց ու տարավ։ Երբ բաժնում էին, քննիչ ասեց, որ կռվի ժամանակ մարդա դանակը արվել, ու իբր այդ դանակի վրա իմ մատնա հետքերն են։ Բայց այդպես բան եղել, հա՞։ Չէ, այդպես բան չի եղել, գլխի սարկում էին։ Ես քննիչին ամեն ինչ առաջարկեցի, որ չփակեն ինձ, բայց ինքը չհամաձայնվեց, ուզում են երկար փակեին։ Հետո հասկացա, որ այդ ամեն ինչը պատվեր է, ու դատից երկու օր առաջ իմ մոտ կամերա մտնում մարշալը, ու առաջարկումա, որ ես իր համար աշխատեմ, եթե ես համաձայնվեմ, դատարանից մաքուր դուրս կգամ, եթե չէ, շատ երկար կփագեն։ Դու էլ համաձայնվեցիր։ Հա, համաձայնվեցի, ուրիշ ճար չունեի։ Ոնց որ շպիոնաժ կինո պատմես։ Ամեն ինչ տենց ա եղել, Գոքոր։ Բայց դու ինչով ես այդ մարդու ուշադրությունը գրավել։ Ես նույն հարցը տվեցի մարշալին, գիտես ինչ պատասխանեց։ Ինձ լավ երաժիշներ են պետք, ու միջև իմ այմ համար գաղտնիքային չի ես… Ալո, հասկացա, գալիս ենք, Գոքոր մարշալ ես հյուրանոցումը, գնացինք։ Մարշալի ախրանան լուրջ տղեկ են, ինչ հրանգներ տան կանես։ Մարշալը մեզ ասպասում։ Ձեզ պետք է խուզարկենք։ Ձեր շեֆը ճանաչեցի։ Ինչ ասիր, ամեն ինչ նորմալ է, տղեկ, մենք էլ լուրջ գործող ենք եկել, մարշալին դուրս չգա, որ մենք ուշանանք։ Մտեք։ Վստահությունը հովիկի հանդեպ նախանձելի է, Գոքոր։ Վստահությունը առաջանում է այն ժամանակ, երբ դիմացինիցդ կարում ես ստանաս այն, ինչ կարում ես ստաս դու։ Իրավացի ես։ Ուզեիք ես հետ ավելի երկար շփվել, բայց դրա ժամանակը չկա, ու դրա համար չեմ առաջարկում, որ նստենք։ Դու ուզում էր ինձ տեսնել, հիմա դեմ դիմաց կանգնած ենք։ Մարշալ ինձ մի քանի հարցեր…
Իմացեք, որ այսօրվանից դուք պրոբլեմ չունեք. Փող, զարդ, զիբիլ, Թաթուլը ձեր համար կառնի, բայց դուք պետք է իմ համար հասանելի լինեք, թե չէ, իշկանեմ, թոշակից կկդրեմ, եղավ, Սուսեք լավ, շատ կարևոր զանգա, հա մեծ աղբեր, ուշադրությամբ լսում եմ քեզ. Հետելի լակած ես արա։ Դե լակածը որն է մեծ աղբեր, հանգստանում ենք, մենք էլ ենք մարդ, իրավունք չունեք։ Մի օր էլ տենց լակած կարոյի կամ Մալխասի մոտ պրապուսկատ կանես, որ իմ համար ես աշխատում, կտան գլուխդ կպոգեմ վրիցդ, ապուշ։ Մենք մեր գործը լավ գիտենք, մեծ աղբեր, արի կլին դու գազ մի տուր, Թաթուլի ուղեղը աշխատում է, երբ որ պետք է ալնում։ Առավոտ հետևիցդ մարդ կուղարկեմ, կգաս մոտս, խոսալու բան կա։ Դու պրոբլեմ չունես, մեծ աղբեր, հա։ Ես քո հետ վաղը կխոսամ։ Անուղեղ ապուշ։ Ջանի, հիմա լեցվում եք մաշնեն, հետում ենք մի տե ու մինչև լուս, ինչ ենք անում, դժում ենք, դե դավայցի։ Հուդոլվ, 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 որտեղ եմ լսետ արում է, Մասկվայում, չէ։ Ստեղ Երևանում, բայց ումից, հիշի վարամ, հիշի։ Արա դե զզվցրեց ես տղնել է, ասա Թաթուլ։ Եկաշ ջան, բալուս, աղբերդ երկար ծիտաբրնը երամի մեջից։ Ու իմա գալիսա քոյետևից, որ եթանք իրարետ մինչև լուս տժանք աղբերս։ Չէ Թաթուլ, արա այսօր ատբոյ տանք, ուզում եմ մի քիչ հանգստանամ, լավ։ Չէ աղբեր, ատբոյ մատբոյ չկա, եթե ասես չէ, հորը սրև կնեղանամ, կաշ։ Եհա, գալիս եմ հետևիցդ, որ եք։ Ահ! Ալո, Թաթուլ, հետ ովքեր են արա։ Գիտեք ես ով եմ արա։ Ալո, Թաթուլ, եթե միջև էլ բան իշ ես, ուրեմը նասա, եթե չէ ուրեմը գնում ես հոպարի մոտ, մեր! Արա տես բան չկա եմ, արա ես խաբար չեմ իչի բացին էլ քոսում! Հեկը! Արա ուվ եք դու կում արենք աշխատում! Իրեք Թաթուլ կո ժամանակը լրացավ!